Para
Άσε μη εμίσχε βαριά, αβιτενήσαμε.
Enjoy the blessing of God in Zion and give you the prayer in Jerusalem. In those days,
Peter stood up among the believers, a group numbering about 120, and said, "Brothers, the scripture had to be fulfilled which the Holy Spirit spoke long ago through the mouth of David concerning Judas, who served as a guide for those who arrested Jesus. He was one of our number and shared in this ministry. With the reward he got for his wickedness, Judas bought a field. There he fell headlong. His body burst open and his intestines spilled out. Everyone in Jerusalem heard about this, so they called the field in their language Akeldama, that is, field of blood. For, said Peter, it is written in the book of Psalms, may his place be deserted. Let there be no one dwell in it, and may another take his place of leadership. Therefore, it is necessary to choose one of the men who have been among us the whole time the Lord Jesus went in and among us, and out among us, beginning from John's baptism to the time when Jesus was taken up from us. For one of those must become a witness with us of his resurrection." So they proposed two men, Joseph called Barsabbas, also known as Justus, and Matthias. Then they prayed, "Lord, you know everyone's heart. Show us which of these two you have chosen to take over this apostolic ministry, which Judas left to where he belongs." Then they cast lots, and their lot fell to Matthias. So he was added to the 11 apostles. Amen. Oh,
Panites Manum Taravakalum Yema Sensum Yams O Tavalesus Semes Vemen Intranskeres Manim Yema Exaltes Hid Zi Tavalesus Yal Eres Vemen Intranskeres Manem Kanzer Metfush Եմ ոտյալին հերկսի կերես մարն, տես ինձ երի դասակնի, սինս տերն տաչվե բոմման է, ըսկեց ճալ պատուջանս պիտակ, եմ զարհուր ռեցոն։ Եմ նասեց նոսա, մի երբն չիկ իսուսուս հրտեք, ըս նազորեցիս խաչեք, Yalın har ya Oh.
Domnului Jean-Bocer Bortin, camerie Domnului Jean-Bocer Subotin, am toți încerem ca mai multe ne asedi, ne zotina sări ca un Subotin. Este bucă ferică ca mai la elis, am vizit Dumnezeu, hei la tău idee, vă rechetă ca un Subti, gereții. Smec, paradore Subtor, răcan Davidianus, e din vătanelor, să poie Rutuțianu, ne-a mia sa Rutuțianu, Porie vor foie, vor cuen șerpa, ajung e miște, vă vedeam, să vedeți amen.
Oh.
Yeah.
Să gai mer hokin, vokhe vorba ze urakhatsaze.
এলেবাপার ইঞ্চু আমার আশকাঙ্গারে গরে কৃষ্ণসি হারুচুর মের ফলরি নামার কৃষ্ণনেরু নামার উন্থারাবেস বহসারা কিয়াল আসমাসিন শাত খেগেছি গেলব বিসে এগু পাচান্রে বিসে কৃষ্ণস মেজে আমার কৃষ্ণনেরু সামার কৃষ্ণ কৃষ্ণস হারুচু নারাজে মেরেন্দেরে ইসিয়েতে গেছে মেরেন্দেরেন হারুচু নারাজে উরেমেন মের হাবাত ইজুর দেহে যে মেক তাগাবিন মের মেখেরুন মেচনেন হাবাইন চিসেন আনুন সামার গর কৃষ্ণসি হাবার যে কৃষ্ণসি হাবাত কর মেরা নিবাস আসবে হেরাসান উরেমেন আনুন স্নায় ইরেন ইরেন মেখেরুন মেচনেন আছে সাগাইন হাস্তা দে বসারা কিয়াল যে বাসিগা কৃষ্ণসি হারুচুনেন হাসিব কিসান দারিনের হেলো Եվ քրավոր երբով գքրե որպես ավան սակայն մենք գհավատան քրիստոսի հարությանը հետևաբար գերթրոնական ամենակարևոր հավատալիքները մեկն է քրիստոնեական հավատքին շատ բաներ դրնան կասկադիլ դրնան փոխել դրնան քիչմե փոխություններ լավսեվա փոխություններն են սակայն քրիստոսի հավատքը այն հիմքն է այն ամրությունն է, այն միշտապետն է, եթե ուզեք, որը չի գրնալ խախտվի։ Քրիստոսի հարությունը ինքը խորուրդ է իրականությանը։ Ամեն տեսակ մարդկային դրամապատության և հասկացության հակառակ եղած երևույթն է։ Սակայն այդ ամբողջով միասին քրիստոնյա սերունդներ, սերունդը սերունդ, նահատակություններով, չարչարանքներով, փոխանցեցին այս սերունդը մինչև մեր օրերը։ Այս հավատքը փոխանցեցին մեզի և Աստուծին, ինչու որովհետև կհավատային Քրիստոսի գեղեցիկ և պայծառ հարությանը։ Գնայք, խեղճ գնայք, անոնք որոնք երթային Քրիստոսի ուրեմն գիրագի արաբոտ շապատություն թե գիրագի արաբոտ երթային Քրիստոսի ուրեմն քերեսմանը այդ չէ դրու, ինչպես ավետարանը գսել։ Երթային, որովհետև այնտեղ մարդականությունը չէին գցած կատարել ըստ հրեական դեսին, օծելու Հիսուսի մարմինը, ինչ որ կնշանակեր իրենց միտքեր անգամ չէր անցնել, ապորձեք աշակերտներում, անոնց ծխած պախած էին արդեն։ Հետևաբար երթային իրենց մտահոգությունը, մենք որ այս ավակ շապատվան անվերջին օրերը, ավակ հին շապսի իր ունե սկսյալ ավակ ուրպակ, դխուր, ձաներ օրեր էին, բահմը պատկերացրեք այդ կանանց, որոնց մեզ նաև Աստվածամայրը, հոգեկան ինչ դարաբանքի և ապրումներու մեջ էին, ամեն ինչ խավար և մուտք երևնար իրենց, իրենց արդյունքները իրենց հոգիներում մեջ կգացեր, այլևս համը չէին տեսնել իրենց շուրջը։ Միայն մեկ մտահոգություն մգար, որ քերեսմյանի քարը ինչպես լինի շարժեին, որը մեծ էր այդ քարը։ Եվ երբ կուկային կհասնեին քերեսման, կտեսնեին, որ քարը շարժված էր։ Եվ երբ ներս մտնեին, կտեսնեին երկու երդասատներ պայծառ դեմքերով և սկեսներով, ինչ որ կնշանակե հրեշտակներ էին լուսավորանում, որոնք կսեին, թե ինչու դուք ողջը մերազներում մեջ կպնդրեք, ինչու գենթանին մերազներում մեջ կպնդրեք, ոչ չէ ապաղան հարություն առավ։ Բահմը պատկերացուցեք, եթե մենք քերեսման երթային կարդնուկ լույսին, մենք վախերնես ինչ միտնեինք այնտեղ։ Եվ տակավին, եվ որ այսպես արդասովոր քերբնական իրողության մարչեմ գտնվեին, որ այդ մարմինը չիկար իրոչ, եվ տակավին հրեշտակներն արգավելեին անոր հարության մասին։ Բնականաբար սարսափահար, ինչպես Մարգոս Ավետարանի պիշտ կնգարակրե, ահիմ դսե, մեզավ ահիմ, սարսափահար եղան, պախան, պոգեցին և պախան,
Եվ առաջին դպավորության մեջ ոչ մեկում բամը չսին գսել։ Եվ բնական է, մարդ երբ որ ահավոր ցնցումը կունենա, գորեն խոսելու իր կարողությունը կգործունցնե։ Բայց անիկա սկիզնական շրջանն է։ Հետո իհարկե իրենք դրսան քաջություն ունենալ փոխանցելու առաքյալներուն։ Բայց գնոջ գիներուն ասածին ով պիտի հավատար։ Հետևաբար Պետրոս եւ Հովհաննես վազելով գուխան դեսելու համար որ ինչ էր պատահածը։ Հովհաննես ավելի արագ գուխան երդասար դրլալով, բայց հավանաբար դվախնար չէ ու ձերքերեզման մտնել։ Դիսպասի որ Պետրոս հասնի։ Պետրոս ուկա եւ միասին գմտնեն քերեզմանը։ Նույն քերեզմանն է, նույն վիճակն է, երկու հոգի դեսության գարշանանա։ Հիսուսի այն ուրեմն գդավները, որով փակտված էր մարմինը, մեկ կողմ թրված էր, վարշամակը, որով գլուխը ծածկված էր, մեկ կողմ թրված էր։ Ուրիշ բանը չկա թադար քերեզմանի մեջ։ Թադար քերեզմանը սիրելիներ երբեք հարության, հարության հույսը դվող երևույթը չէ, պաստարգը չէ անիկը։ Սակայն հակարակ ադոր Հովհաննես սկսե ինքը դեսավ և հավատաց սկսե։ Այդ պարգյանին իր մեջ հոգեպոխություն մը դեղի ունեցավ։ Միշտ էր նույն Պետրոսը, որ ավելի դարեջ էր, ավելի համարձակ էր, դեսավ և զարմացավ, թե ինչ կզնար եղածը։ Հավանաբար Պետրոսի միտքի մեջ տագավին իրեն չարչարող գետ մգար, որ Հիսուսին ինքը երեք անգամ թավաճանեց, երեք անգամ, ինչպես Հիսուս քուշագած էր, և Պետրոս միշտ էր գսել, որ ինքը պատրաստ է Քրիստոսի, Հիսուսի համար իր կյանքը դողելու։ Հավանաբար այդ միտքն էր, որ կբողդորեր իր հոգին, որպես դեսար ընփրներ հասկնար։ Ժամանակ պետք էր, և այդ 40 օրերու ընթացքին ինչ մեծ հեղափոխությունը դեպի ունեցավ այս ցնկոր, բարձ և երբեմն նույնիսկ անքրաքեր առաքյալներու հոգիներու մեջ, այս վախկոտ մարդիկ, որ սուրեն ուժեին գվախնային, ամեն մեկը Քրիստոսի հավատի համար կամաց-կամաց առուջի գորուններու վերածվեցան, և ելան քաչապար կարոջելու և հրյաներու մեջ, և հեթանոսներու մեջ, և անոնց մի ամեն մեկը գնաց իր ուրեմն արյունը դվավ և պետք եղավ իր հավատքին համար։ Ահա այն հրաշք երևույթը, որ դեպի ունեցավ փոփոխությանը առաքյալներու հոգիներուն, և այդ փոփոխությունն էր, որ իրենց երանգի համարձակությունը դուալ քարոզելու, ինչ որ Քրիստոս սսատ էր, ես ձեզի ընդրեցի, Հիսուս գիտեր, որուն ընդրած էր, և գիտեր, թե անոնք պիտի կարողանային իրենց պարտականությունը կատարել, մինչև վերջագետ, մինչև վերջին գետը, որև առանց անոնց հավատքին, առանց անոն նվիրումին անմնացոր, անգարելի միտելար, որ Քրիստոնեությունը դարածվեր հին հռոմեական աշխարհի մեջ, և պետական դրոն կլար, և դակամին դարածվեր ուրեմն ամոր սահմաններեն ծուր։ Եվ մենք հայերս ալ, և որ Գրիգոր, և որ Թադեոս, Բարթոմեոս առաքյալներ եկան, իհարկե սերմանեցին Քրիստոսի սերմերը, և առաջին անոնց մտուկները գրգին արյունով նահատակությամբ են, որ կատարվեցան, Սանտուխկույս, Գոգուհի և ուրիշներ։ Սակայն մինչև Գրիգոր Լուսավորիչ մոտ 300 տարի Քրիստոնեությունը, ինչպես հռոմեական կայսրության մեջ, հավածվող գրոհ մներ, և Գրիգոր Լուսավորիչ ինքնալ այդ տարաբանքներուն ենթարկվեցավ իր հավատքին համար, և ուրեմն հերթին մեջ Արտաշադի գլխավոր այդ հերթին մեջը Խորբիրավի այնտեղ ցնկվեցավ երկար տարիներ, և թիմացավ այդ բոլորին Աստուծո շնորհիվ,
Vorbind la asbat, anor amara aracheru piumă de bază, vorbește hai o burță, tarci pere, tebi Hristonia Havatkin. E bine cricorul sau rici, ai Havatkov, e lav, e gârsav, tu gel boci mi-a tacavără, e himapul tunel, ai boș hai o burță. E maha ai tăraș, e răbuiță, gamați, gamați, alicar, alic, dar ați vețat, Mestrop pastor cel care va să fie răsemnel al Dumnezeu la Galucian, e manor, e mortat manet, sub kirkă, ai sulcov, ai levăs, o zvețav, ai jogurt, ai sulcov, ai sulcov, miron vețav, ai jogurt, e mai levăs anor, ai havatken, poți pe farci când s-au herat să ne. Deci, ghicana, schere, gana, în țar, basicnere, e gana, ai nădeva vasicneră, vorom girești hedo, anum vorom girești merg în vrea, gărăga vasputeam gărăncă guzăin, bardațel, irem girești gărăncă țăcheșin, e mame dagar capsa. E dagamim meșut și gaz Hristonia, e mirner, gapaser, am pot cu zantagan ca și unțiună cărați, coi tâlciunii. Am pot surian, amariali, paranime, masă, e dagamim, Michel Aprigevor, Apocșovin, Hristisain Aprigevor, Aisor, Arapagan, Iedinere, Nevistamagan, Polor Hristu Neagan, Degere, Inano. Polor Kasin, Sagan Hai Jovut, Ir Havatov, Havadarim, Gardes, Ir Lernerum, Bes Hamar, Mânaț, Ir Baikareț, Ir Havatin, Hamar. Ir Baikare, Pyrincer, Ir Baikare, Nahadagutiamper, ai baikară, țavău, e darabancove, arunove, s-a gândat colorul vantez, gârțav, țimanal, e vasul la șurban. Cristine, tunel, sireliner, bardăgă la gangă, rog mă ce, Cristine, tunel, hafta gangă, rog mă ne, gangchi, rog mă ce, voce mahban, rog mă ce, ai mahbune angon, havidele gang, gangchi, rog mă ne. E bine va par, ai puise, adică am zis că nu ce, vorbesc meng. Să-i vă arăt un nero acel de vicidan. Ai să-l încan, să-i vă arăt un nero ca la poți așa ca libra, să ca meng vorbesc haier, ca des, ador vără, habelial, ca ce bune grelit, mezbe a meng mege, e meng vorbesc hava ca gadubiun. Al surio, halevi meci, lipanani meci, arțahi meci, hai asta ni s-a manament și cea nevoie meci. Amende teci varul ciumner, haci, haci vâna, cocotaner, cocotanerul e de vede vișarmat, gardește ai darabanchi, cearceranchi, geanabară, vaxean verți măciuni. Să ca în verci vecio, menchidec văr, lui să vidi haftanaghe. Menchidec văr, parim vidi haftanaghe, e vasrați vidi haftanaghe, Charin scepnelo. Să ca nici pe sper nahni că si reviner, menga la isor, arachelutiun unii. Mezmea mege, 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 Cristonia, îsca, e vabri. Poște e zat, e zat, e cam zadigin, e zânunci, e Cristonia, îl dale ișe, e vege, e zică. Ați să vă Cristonia, e tu, ci gărnare la. Cristonia, e tu, amenor, amenjam, havacou, baicarele. Baikare e tuk cer zavaktere e vier tuk cer tornere de gârte Hristo neagane abatro. Vără de tursă ameni haga Hristo neagane. Am poți gancă tursi, Hristosi peraz mer parabor ai tabatim, e abre la cevin haga ragene. Adorotem baikare lu amar, mec me zavaktere iret pocăr dariken, ici veți vor mai mui gata cu da ir zavagin, ai pesal, ai taigagan, havat de bete dărba, dărbi, carasun oren, am miciave celo, e bun e gheghezi că pervi, e bat e gheghezi ca la hajaș bete el la, manu găzar cana, aji, hai e gheghezu, șaragan neru, șuhindac, hai gagan, fung de iren amar, avotaper bete el la, ai fung de iren, pasato, kula, kula, fung de iren, naiem, Yedin parçatı ahut nevrum besti yerevin.
Mersir parlagarnere hosinirent hokim yevi vetrom med yegegetsaganner yev mordestem chpakhin yev chvakhnar yegegetsaganneren haskhnan vorash yegegetsagane irent sireli astavorutyunne mis patras irent oktagar lalu bay manavor irent kan yev okrutyun haytsen asevo evar men pidi bay karim sirelinen Եվ գրտենք մեր զավակները, ավաթե ոչ թուրսի քայլերը, սատանան շատ է ամենակեղեցիկ կերպերով կներկայանա և մեր զավակները, որոնց համար մենք ամեն դեսար զողություն ունենք և պետք է ունենք, իրենց և առողջության և ուսման ամեն ինչին պետք է նայինք և հասնինք և հայ ջնողքը փառավոր և ող գնե ադիգա Սակայն դեղմը մենք քիչ կբախսինք և կտգարանանք, ադիգա հավատքին փոխանցումն է։ Առանց հավատքին այդ կղեցիկ շինությունը, որ մեր զավակները և մեր թորներն են, օդարին, խավարին, լավ տեխնատուներ բիլլան, անոնք բիլիարնեն անոնց և հանգալ պիտի տեսնենք, որ մեր զավակները հերացած են մեր աշխարհին, հերացած են այն ապրելակերպեն, որ հայ ապրած է այսօր հազարավոր դարիները ի վեր։ Եթե այս երկիրը ընդրեցինք մենք, այս երկիրը ընդրեցինք որպես խաղաղ երկիրը, այս երկիրը ընդրեցինք որպես մենք կարողանանք մեր քրիստոնեական հավատքը ազատ կերպով բացել, ոչ թե եկանք որպես մենք անդարբեր լինենք, առանց հավատքին հավատացեք սիրելիներ, առանց մեր Հայաստանի այս առաքելական սուրբ եկեղեցվով, առանց մեր հայրերու այդ կերտած փառավոր անցյալի պատմության, ապրող պատմության, հայու ասվածը ապրող ասված ունե, միայն մեր նախնիկներուն ասվածը չէ, ադիգա այսօր մեզ մի ամեն մեկուն ասվածն է, Քրիստոս մեզ մի ամեն մեկուն հարուցյալ դերն է, մեր պաշտպանն է, մեզի համար միշտ հոն է ադիգա, մեզի պաշտպանելու ամեն տեսակ դժվարությունները և չարիքը, սակայն մենք է որ մեր ցերքը պետք է ընկալել, ինչպես Պետրոս Առաքյալ և ջուրի վրա քալել փորձեց Հիսուսին մեզ, հանգատ ընթացավ, որ ջուրի վրա է ինչը լա, կասկածեցավ և սկսավ ընկալել, և դերը ցերքը երկարեց, սկսավ երկարեց ցերքը Պետրոս, և Պետրոսին ազատեց. Եվ մենք մեր ամեն մեկը Պետրոս մնե, մեր համարձակության, սակայ մեր դգարություններով համթեր։ Երկարենք մեր ծերքը աստուծո, աստուծո ծերքը Քրիստոսով միշտ հոն է մեզի համար։ Սակայ այդ գրոնական ապրումը սիրելիներ, որպես մեր հավատքի մաս և բաժին, մենք միշտ պետք է ապրինք, միայն մեր պետքության ժամանակը աստված չհիշենք, հավա մեր ուրախություններու համար, հավա այն բոլոր հաջույքներուն համար, որոն դերը ի վերջո աստված է, աստված ուտա մեզի ամեն ինչ, գանցրադառնանք, որ անոնց դերը, փուն դերը աստված է, և քոհություն ուտանք աստված անոր համար, ամենավարձ քեղեցիկ օրեն սկսալ, առավոտուն երբ որ մեր աչքերը կփանանք, պատկես դեր լսենք, և իրգունը երբ որ անգողին երթանք, այդ օրվա համար փակ ես դերը գսենք կոնե, դանցրադառնանք, որ մեր ունեցվածը ապոխ դիրոջն է, և բադարակի մեջ ինչ կան գեղեցիկ հատված մգա, որ քրապարով շատ գեղեցիկ չէ, ըսկույս իքոյոց քեզ մատուցանեմ, ան ինչ որ քոնն է, այսին աշխարհ ապոխ քոնն է, այդ քու ունեցված հետ ես այսօր քեզի մասը ետ քեզի կվերադարձնեմ, ինչ քեղեցիկ հասկացողություն և ըմբռնում է, և մեր կյանքը, որ աստուծո բարքևն է իր երկրության մեջ, մենք աստուծո պետք է ներկայացնենք, և օրը մեզ մեր ամեն մեկնալ, բզիկե մինչև մեր, բոլորս պիտի ներկայանանք աստուծո Տատաստանին, և ինչ պիտի ներկայացնենք, ինչ պիտի ներկայացնենք, պիտի գրանք սեր, որ այն ինչ որ թունդվիր մեզի, ահա քեզի կներկայացնենք մեր զավակներուն, մեր թորներուն, մեր աշխատանքին, մեր նվիրումին, մեր փարիքներուն,
Allah hayvan yemalar torsun bir çoğu vurdunlarım polari. Men gerpemen aynkarn mer ner yankimet ambopaden gör torsun masin krete madadelu jamana galçuni. Çengan tratarlar gör gör bes kristoniyaner men bardaganu çunu nek nayv hayvçunen tors. Hayvçunen tors. Bu devam men mege medya var asudo sevzat araradını. Եվ անդախ անևորը ինչ կույն ունին, ինչ են, փորորնալով ուջյան գարիք ունին։ Իվ հեմչով մեկ եկինտանք և անդրացարնանք, որ Քրիստոնյային բարդականությունն է ասաշխարի նաև հավիդենականությունը։ Հավիդենականությունը մինչև Քրիստոսի երկրորդ կալուսը։ Քրիստոսի երկրորդ կալուսին, որ անդրացարնանք, անիգարավ է գրնալալ պարագորյալ, ուրախության, հրջվանքի, հարսանիքի ինչպես խնջույքները գլլա։ Սակայն գրնան այդ Թադաստան և գործարում ըլլա լախոչ աշխարի։ Եվ Հիսուս ադիկա շատ հստակ կեր բովսավ, արդյոք հավադացյալ մմիդի ըլլա ասավ, ինչու ասավ այդ նախատասություն։ Հովդը երնդանիքով միայն գրսավ կրգվի։ Հովդը փորձեց ազատել այդ քաղաքը կամ քաղաքները։ Փորձեց 150 նույնիսկ հոգի հավատացյալ գտնել։ Չկա։ Հրապար միայն երնդանիքը, ընդանիքի միջոցով այդ հավատքը շարունակվեցավ։ Եվ դակավի ինչ-որ հերևի բարակային շատ լավ գիտենք, թե ինչպես ամբողջ մարդկությունը չնչվեցավ քրեթե։ Հացի նոյեն, մնացորդածը դրեմնընդ, մնացորդածը շատ կարևոր է, եթե մենք Քրիստոնյաներ մնացորդածը մինի չիտան, վայ եգեր է մեզի, վայ եգեր է ամբոչ աշխարին, այն ադեն աշխար ամբոչ գործանումի մինի վերաբտի։ Սակայն մենք դագավին հույսունինք մեր դարաբանքին և ծավերում մեջ մեզ միտի բատասխան է, մեր հոգիեն և սիրդերեն պխած մեր լացերուն, աղաչանքներուն և բաղադակներուն։ Սակայն նաև մեզ իմ աստությունը միտի դա, որպեսի մենք միավորվինք, մեկ դրությլան, մեր հողը ինչպես միտի բաշպանենք, չեք դրնար գդոր գդոր եղած ապխոց աշխարին, թե մարդա հրավեր կան չեք։ Ադիկա մի այն խոսկով գլլա։ Եվ խոսկով ինչպես ժողորդը գսեպի լավ չեպվի։ Այմես որ սիրելիներ, Եվ մեր ունեցածը ինչպես գիտի իրակորդրեն, որպես նախ բահբանենք եղածը։ Եվ եղածին մրա նոր կարողանանք ուրիշ ուրեմն հաջողություններու հասնել։ Սական այդ բոլոր, բոլորի մեջ համեստությունը, խոնարությունը, քրիստոնեական ապրելացելն է, որ գվակսի մեր մեջ, ադիգա է, որ պիտի մեզի համար միջոց ըլլա, գաբելով բոլորս մենք մեզի իրավու մեր անցյալի հավատքով, մեր հարուցյալ Քրիստոսով, որպեսի մեր ասկնալ, կարողանա գրգին հարություն առնել, այնպես ինչպես իղա վարդանանցեն հետո։ Ամբողջ սերունդը վարդանանցին զոհվեցավ, մակարեցավ, դարաբեցավ, մինչև որ 30 տարիներ հետո Վահան Մամիգոնյանով գրցավ ազատություն ծերպվել և հայ ժողովուրդ և ասնը դրսավ կոյադվել և շարնագել։ Հետևապար մեզի դրված, աստողով է դրված բոլոր մեր կարողությունները և մեր ասկին շատ շնորդներ դված է ասված, շատ տաղատներ դված է ասված և այդ տաղատները աշխարով մենք աթամատներու ես կպայլին, խնդիր այդ տաղատները բոլոր համատրելու, կովքովի պերելու, ինչպես աներ, որ այդ միտքը իմ աստությունը հայ ժողովրդի համար օգտագործենք, Փարիի հաղթանակին համար օգտագործենք,
Արդարության համար օգտագործեն։ Հոնևոր միասնականության մեջ մենք դրնանք դրլալ մեր ժողովուրդ, ինչպես մեր դերևս է, մեր ազգ և մեր հովիվ։ Եվ այն ադեն Աստծո հովության ներքո դրնանք փառավոր և օգտակար դեպի մեր վայրը բարձր։ Թող հարության Քրիստոսը մեր բոլորիս ուժ և երանգ դա, որ իմաստություն ունենանք իր դրված ուրեմն այս շնորհքները ճիշտ օգտագործելու և իրեն հետ միասին փառավորելու ամենասուրբ երկրությունը, Հայրը, որդի և Սուրբ Հոգին, այժմ և միշտ և ամենայն սալիդենից, ամեն։ Դրկին նշանավորեմ չեմ բոլորացելով, Քրիստոս հարյա դիմերելով։ Համացակացանք պատպարով, բանալս վերալս մեր, զարդալս կեր եկնավորը թայր, երկեր հիվասեր։
Ați văzut o
Thank you.
Yeah.
Thank you.
Oh,
Yeah.
Thank you.